Ինչո՞մար մի քանի առումով եմ ֆակուլտետի ղեկավար, որի դասախոսը հարգված դոցենտը կյանքից հեռացել է, նաև անձնապես Սրափիոնյանը իմ գիտական ղեկավարն է դիսերտացիայի, և ես ու շատ ուսանողներ, եթե նկատեցիք, շատ կային, շատ բան են սովորել, շատ բան ոչ միայն լսարանում, որովհետև Սրափիոնյանի մարդկային տեսակը ոչ միայն գիտելիք էր տալիս, ոչ միայն սովորեցնում էր ինչպես հասկանալ գրականությունը, ինչպես վերլուծել և ինչպես մատուցել, այլ նաև կարողանում էր մարդկանց մեջ ձևավորել հայրենասերի իսկական քաղաքացումի տեսակ, ինչպիսին ինքն էր։ Իմ պատկերացրած ճշմարիտ մտավորականի, համարձակ, մարտնչող մտավորականի տեսակն էր Սրափիոնյանը։ Ցավոք գնալով կարծես թե մենք պակասում են մեզ մոտ այդ համարձակները, մարդիկ, ովքեր իսկապես ոչ միայն չեն վախենում, այլ նաև կարողանում են իրենց համարձակությամբ նախանշել, որոշակի ճանապարհ են նշել, ուսանողների մեջ ձևավորել նաև հենց այդ համարձակը, ձևավորել ոչ անտարբերը, որովհետև ինքը երբեք անտարբեր չէր, երբեք անտարբեր չէր լինում լսարանում, անկախ նրանից դա ինչ օր էր, այո, ինքը իր 80 րոպեն դասավանդում էր, դասեր անում, բայց նաև դասերի ընթացքում ու դասերից դուրս ինքը քաղաքացի էր, ճիշտ քաղաքացի, ով իմ խորին համոզմամբ իսկապես մարտնչեց նաև իր հիվանդության դեմ։ Սովորաբար այսպիսի դեպքերում ասում են, որ շատ արագ զարգանում է, շատ արագ, իսկ ինքը պայքարում էր նաև հենց իր օրգանիզմով, կարծես օրինակ, և այդ պայքարով էլ սպառվեց, պայքարով էլ տվեց։ Սրափիոնյանը ինքը միշտ կարող էր համարձակ ասել, կարող էր պատմել այնպիսի անեկդոտներ, որոնք իր բնութագրման բնորոշ էին միայն իրենց տեսակին։ Ես չէի ուզենա դրանք այսօրով հնչել, բայց իր խոսքերը և իր նաև վարվեցողություն ու պահելաձևը լսարանում շատերի համար դարձել է օրինակ։ Ես հիմա չեմ ուզենել եմ կրկնում բառեր, նախադասություններ ու նաև ժեստեր ներկայացնել, բայց ձեզ հավատացնում եմ, հանդիպեք տասնյակների առումով, տասնամյակների առումով մի այդ սերումներին, բանասերների, որոնց ինքը դասավանդել է, և նրանք ձեզ կասեն նույն կապակցությունները, նույն ժեստերը, ինչը նշանակում է, որ նա իսկապես նաև դպրոց էր ստեղծում, իր խոսքով, իր պահելաձևով և վերջապես իր կարգավիճակով ու էությամբ, նա այդպիսին էր։ Շնորհակալություն։